տղաս հաճախում է 8-րդ դասարան, 13 տարեկան է, ունի հաշմանդամություն, մանկական ուղեղի կաթված, բայց ծանր վիճակում չէ, սայլակի, հենակի կարիք չունի, բայց ելնելով զուտ իր առողջական խնդիրներից, այսպես պարտավորված ենք կրել դիմակը, որովհետև մեկ ընդհանուր պայման կա կրել դիմակ դպրոցում, եթե ծնողը համաձայն չի դիմակ կրելուն, ուրեմն առաջարկում են հեռավար կրթություն, որին ես համաձայն չեմ։ Ինչու համաձայն չեք? Որովհետև վերջին մի քանի ամիսներին իրականացված հեռավար կրթությունը բացարձակ մեր տանը, կոնկրետ մեր դեպքում չաշխատեց, որովհետև տանը համակարգիչը ես ինքս էի զբաղացնում, որովհետև աշխատանքի բերումով այդպես էր ստացվել, կամ առավոտյան միջև 2-ը կամ 2-ից մինչև 8-ը իրեն մնում էր հեռախոսը, իսկ հեռախոսով պարապել միայն հատուկ մանկավարժների հետ, լոգոպեդ, հատուկ մանկավարժ, հոգեբան, դա այնքան քիչ է իր դեպքում, որ անհնարին էր, ես կհամարեմ, որ դա չկայացած է, և մենք այո ունենք բաց թողում հեռավար կրթության, և նաև ասեմ, որ այո, հաշմանդամություն ունեցող շատ երեխաներ ունեն այդ ամիջական շփման կարիքը, որովհետև կա նայել իր դեմքին, միմիկա, ձեռքեր, շփում ինչ-որ տեղ, որը այս վարակի դեպքում արգելված է, իսկ հեռավար կրթությունը իր դեպքում անիմաստ է, ու հետո նաև ինքը կարոտում է իր ընկերներին, իր դասղեկին, իր դպրոցերին, այն շրջապատը, որով ինքը ապրում է։ Իսկ ո՞նց է հարմարվում երեխան դիմակի հետ։ Բացարձակ չի հարմարվում դիմակի հետ, որովհետև իր համար, չգիտեմ, ասենք որքանով կլինեն նայողները տեղեկացված, մանկական ուղեղի կաթվածը հենց առաջանումը թթվասնային քաղցից, այսինքն մեր համար, կոնկրետ մեր դեպքում մենք լրացուցիչ խնդիր ենք ստեղծում իմ երեխայի համար, որին այս դիմակը ակնհայտ խանգարում է նորմալ շնչել, ես դեռ ասենք մեծ եմ, ինչ որ ձև կդիմանամ, բայց իր դեպքում եթե կա առաջնային խնդիր, մենք ստեղծում ենք նաև երկրորդային խնդիրը, կտորի դիմակ, բժշկական դիմակ, ինչ որ դիմակներ փորձելը անիմաստ է, որովհետև գոնե քիթիկը պիտի բաց լինի, եթե բերանը չի կարողանում նորմալ շնչել, գոնե քիթիկը պիտի բաց լինի, որովհետև այս դեպքում մենք ապահովում ենք իր գլխուղեղի նորմալ սնուցումը, դիմակը չի հարմարվում, և դասերը սկսելուց հետո ինքը մոտ 1 ժամ դասարանում մնաց դիմակով, ու այդ քաոսություն կար մոտը, ինքը անդադ այդ ձեռքը տարել էր դեպի դիմակը չորացնելու համար, թաշկինակով չորացնելու համար, ու դունչիկին վերքեր առաջացրել ինքը այդ տրորելուց ու այդ պրոցեսից, երբ որ եղավ ուղեցույցը, առաջի բանը որ նայել եմ, ինչ ուղեցույց ցա բոլոր երեխաների համար, եւ փնտրել եմ ուղեցույցի մեջ կետեր հաշմանդամություն ունեցող երեխաների համար, մասնավորապես մանկական ուղեղի կաթվածով, աուտիզմ ունեցող երեխաների համար, էպիլեպսիա ունեցող երեխաների համար եւ Դաունի սինդրոմով երեխաների համար, այսինքն այս երեխաները հիմնական մասն են կազմում ներառական դպրոցներ գնալու դեպքում, եւ այս երեխաների համար ես չափորոշիչ չեմ հանդիպել, ոչ մի չափորոշիչ չկա, չափորոշիչ չունի նաեւ այս երեխայի հետ նման դեպքում աշխատող ուսուցիչը, սոցաշխատողը, հոգեբանը և մնացած մասնագետները, և ուսուցիչը, ինքը չգիտի ինչ անի, ասենք ենթադրենք, պատկերացրեք, իմ տղան լացում է, խնդրում ասուցչին դիմակը հանի, ես կողքը չեմ, ինչ անի ուսուցիչը, պիտի համուզի, սիրի, կամ չի կարելի մոտիկանալ, գրկել չի կարելի, ինչ պիտի անի, կամ պիտի ընդառաջ գնա, որպեսզի երեխան չլացի դիմակը հանի, եթե ստուգող եկավ, խոսակցությունը անպայման նկատողությունը ստանալու է տվյալ ուսուցիչը, դասղեկը տնորենը, հիմա ուզում եմ հասկանամ ինչի համար, ծնողներից ակնհայտ դժգոհությունը կա, դա երեխային, ոնց էլ չլինի, ինչ որ պահի այդ դիմակը իջացնելու են, ինչ որ պահի ինչ որ մի բան անելու են, բայց ծնողներից ակնհայտ դժգոհությունը կա, ու այդ դժգոհությունը սահմանափակվում է այգում նստարանի վրա, ուսուցչին բողոքելով կամ Facebook-ում ինչ-որ մի բան գրելով, առավել ինչ-որ մի բան, ճիշտ ասած ինձ համար զարմանալի էր, ես շատ կուզենամ կրթության նախարարությունից հասկանամ, երբ որ ասում է բողոքներ ընդհանրապես չեն ստացվել, կա նման տեղ, որ ես կարող եմ բողոքել, մեծ սիրով կբողոքեմ, մի հսկայական նամակ կգրեմ իմ դիտարկումներով, նկատողություններով և ցանկություններով, և կփոխանցեմ, թող հասնի նախարարին, կա ինչ-որ տարբերակ, թող փոխանցեն ինձ, 13 տարի պայքարում եմ ես երեխայի կյանքի, քայլելու, ուտելու, հասարակության մեջ ինտեգրվելու, շարժու ձևի, իր ամեն ինչի, այս 6 ամիսների մեջ ես 80%-ով հետընթաց եմ ունեցել, դուք իմ երեխայի մասին ավելի շատ եք մտածում ինձնից։